Ողջույն, ողջույն բոլորին, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ իմ հերթական գնումներով իմ online խանութից, Faberlic Online կայքից, պատվիրել եմ ինձ համար անհրաժեշտ ապրանքները եւ ուզում եի կիսվել նաեւ ձեզ հետ իմ տպավորություններով, կարծիքներով, ինչու՞ չէ նաեւ պարզապես արձագանքով, հա? Պատվերս կատարել եմ տանից, ինձ հարմար ժամի, ինձ հարմար պահի, պատվիրել եմ այն ամենը, ինչ որ պետք կգնայի խանութի ծառնեի, բայց նախընտրեցի անել հերթական անգամ online գնում։ Առաջինը երևի սկսեմ տան խնամքի միջոցներից, հա, աման լվանալու հեղուկ, սպասքը մեր լվանալու հեղուկներից, այս անգամ ընտրել եմ կիտրոն և միատա տարբերակը, վաղուց սա չէի պատվիրել, 11-193 արտիկուլով, ասեմ, որ սա կոնցենտրատ, այսինքն ինքը ավելի խիտ է, նախորդ վիդեոներում կիսվել եմ ձեզ հետ, թե ինչքան խիտ են աման լվալու հեղուկները Faberlic ընկերության, երկար գնում են, կարող եք նույնիսկ բացել ջրով, ինքը ավելի լավ է, այսպես գործում, ավելի լավ է փրփրում, Ատամի մածուկ, վերցրել եմ երկու հատ, մեկը սովորական, այսինքն սովորական, ոչ այդքան սովորական, սա նույնպես կոնցենտրատա և ավելի երկարա գնում, հա, ավելի երկար եք օգտագործում, 1633 կոդով, սիրում եմ շատ էս Expert Pharma շարքը, շատ-շատ եմ սիրում, մշտապես երևի ավելի հաճախ սա եմ պատվիրում այս շարքից։ Եվ այս անգամ վերցրել եմ զգայուն ադամների համար նախատեսված նաև ատամի մածուկ 1657 արտիկուլով, սա էլ է շատ լավը, առաջին անգամ եմ վերցնում զգայուն ատամների համար, բայց քանի որ շարքին ծանոթ եմ, վստահ պատվիրեցի, վերցրել եմ մեր նորույթներից կանդիցայներ, ինքը տեսեք զգայուն մաշկի համար է, քանի որ ալերգիկ եմ ինքս, նաև նախատեսված է փոքրիկների հագուստը լվանալու համար և կա մակնանշված, հա, որ ինքը մաշկաբանների կողմից ստուգված և հաստատված է, այնպես որ կարող եք վստահ վերցնել, ոչ մի ալերգիկ ռեակցիա չի տա, 11-856 արտիկուլով, բույրը ասեմ, որ շատ անուշ էր ու գրեթե չզգացվող, հենց տենց թեթև շատ, որ ես սիրում եմ, լվացքի փոշիներ եմ վերցրել, այս մեկը կրկին մեր նորույթներից է, ինքը նորացված տանաձևով է, հա, նորացված ֆորմուլայով է, մեկ տուփ է իրա, փոխարինում է 3 կիլոգրամ սովորական լվացքի փոշի, ինձ թվում է շատ-շատերը իրա տուփը տեսնելով կասեք, որ ինքը փոքր է, ինչպես ասեց իմ մայրիկը, մինչև մեկ անգամ չօգտագործեց մի տուփը ու դրանից հետո ասեց անպայման պատվիրի միայն Faberlic-ից, որովհետև բացի նրանից, որ ինքը լավ է լվանում, ինքը նաև երկար օգտագործվում է, և վերցրել եմ գունավոր, հա, հագուստի համար նախատեսված մեր լվացքի փոշի, վերցրել եմ դիզադարանտ կոշիկների համար, ինքն էլ նենցա, որ անհրաժեշտ բանը տանը պետք է միշտ լինի, կարծում եմ, 11-561 արտիկուլով, այս շարքն էլ, հա, կոշիկների խնամքի ինչ վերաբերվում է, անպայման խորհուրդ եմ տալիս, վերցրեք այս շարքից, գրեթե տենց բան չկա, որ Faberlic-ում չլինի կոշիկների հետ կապված խնամքը, անփոխարինելի մի մաս մեր խոհանոցից, դա մեր խոհանոցային հոտազերծիչ օճառն է, հա, այս անգամ ցիտրուսային արոմատով եմ վերցրել, երևի սրանից չէի օգտագործել, չեմ հիշում ամենայն դեպս, գուցե օգտագործել էի, 11-204 արտիկուլով ցիտրուսային բույրով, շատ օգտակար օճառներ են, եթե դեռ չեք փորձել, անպայման խորհուրդ եմ տալիս, աղջիկներ ջան, փորձեք, որովհետև բոլորիս կարծում եմ խոհանոցում պետք է գալիս երբեմն դհաճ հոտերից ազատվելու, կլինի դա սող, սխտոր կամ ինչ-որ այլ հոտեր, եթե հետևում եք իմ պատվերներին, վստահ եմ, որ արդեն նկատել եք ու գուցե հարց առաջանա, ես ուրիշ օճառներից օգտվում եմ, թե ոչ, ասեմ օգտվում եմ, բայց քիչ, քանի որ այս միատնի շոկոլադը մեր ընտանիքի կողմից շատ-շատ սիրվեց և
ամեն երևի երկրորդ պատվերս մեջ երևի թե այս օճառն է։ Շատ ենք սիրում այս բույրը ամբողջ ընտանիքով։ Եվ հերթական անգամ 22-30 կոդով պատվիրել ենք մի հատ շոկոլադ ձեռքի հեղուկ օճառը։ Անցնենք առաջ և ներկայացնեմ մեր բադերից Blueberry Plus-ը։ Չերնիկա Plus հատուկ տեսողության համար, հա, կոնցենտրատ պիշվոյ պրիսովնի, Չերնիկա Plus, սա ստավը կաղ եք կարթալ և ինձ թվումա հասկացողները կպաստեմ, որ այստեղ ոչ մի վնասակար բան չկա, բնականաբար բադերը հակացուցված են կերակրող մայրերին և հղիներին, բայց ուրիշ, և եթե ինչ-որ բաղադրիչներից կամ որ ալերգիա ունեք, հա, բաղադրիչներից կոնկրետ, բայց այդպես որպես ինքը չունի հակացուցումներ և նույնիսկ երեխաներին է կարելի տալ, սա վերցրել եմ ինձ համար հատուկ աչքերիս լարվածությունը հանելու նպատակով, քանի որ աշխատում եմ համակարգչի դիմաց ամբողջ օրը և օնլայն աշխատանքն էլ կապված է նույնպես գադջետների հետ և անխուսափելի է, մանավանդ 21-րդ դարում անխուսափելի աչքերի լարվածությունը և դիմակայենք դրա դեմ նմանատիպ լավ միջոցներով, 15395 արտիկուլն է, օգտագործելուց հետո անպայման կտիսվեմ արդյունքով, ու իմ կարծիքով նշեմ, որ ես օգտվել եմ սիրոպից և շատ գոհ եմ մեր սիրոպից, որը որ նույնպես տեսողության համար էր, հա, հիմա սա եմ վերցրել, որ սա էլ փորձեմ, հաջորդը ուզում էի ձեզ ներկայացնել խոնավ անձեռոցիկները, որոնք որ չնայած նախատեսված են փոքրիկների համար, հա, բայց ես վերցրել եմ ինձ համար, որովհետև իրենք շատ լավն են, հիպոալերգիկ են, ինչպես տեսնում եք, 0+ փոքրիկների համար, իրա տուփը շատ լավն է, մեջը անձեռոցիկները շատ խոնավ են, շատ ինձ դուր է գալիս, որ իրենք տենց խոնավ են, վիտամիններով հարուստ, չի չորացնում, չկա ինչ-որ տենց տհաճ զգացողություն ձեռքերի վրա անձեռոցիկով մաքրելուց հետո, չես ուզում անձեռոցիկով մաքրես ու գնաս լվացվես, ոնց որ հաճախ է լինում, այնպես որ վերցրել եմ սա, ինձ շատ-շատ օգնել, արդեն երկրորդ անգամ պատվիրում, աշխատանքի վայրում տանելու ճիշտ ասած 16-98 արտիկուլով, մեջը նշեցի չէ, որ 50 հատ են իրանք, անցնենք կոսմետիկային, որը որ պատվիրել ենք, երևի սկսեմ դեմքի խնամքից, դեմքի խնամքի պարագաներից, հա, Oxyology շարքից վերցրել եմ ինձ համար սկրաբ դեմքը մաքրող, արդեն երկրորդ անգամ վերցնում, սկրաբերից մեր շատ եմ օգտվել, վերցրել եմ նաև ultra clean green շարքը, բայց այսի մի տեսակ ավելի շատ հավանեցի փորձելուց հետո, բնականաբար clean green-ն էլ շատ լավն է ultra շարքը, նույնպես խորհուրդ եմ տալիս, բայց կոնկրետ ինձ մաշտիս վրա ես սա փորձելուց հետո ավելի նախընտրեցի սա օգտագործել, 0269 արտիկուլով, շատ-շատ լավն է, երկրորդն եմ արդեն վերցնում, շարունակելով Oxyology շարքը ներկայացնեմ ցերեկային և գիշերային կսուկները, սա վերցրել է քույրիկս իր համար, ցերեկային կրեմի արտիկուլն է 0260, 0261-ն էլ գիշերայինը, ինչպես գիտեք Oxyology շարքը ոնց որ Faberlic ընկերության դեմքն է, իրանք թեթվածնային շարքն են Faberlic ընկերության և հագեցնում են թեթվածնով մեր մաշկը, ինչը որ չի կարող պատանդրադառնալ բնականաբար մաշկի տեսքի վրա, իմ ամենասիրելի երևի մասկաներից մեկը, որը որ շատ-շատ հավանեցի օգտագործելուց հետո և արդեն երկրորդն եմ պատվիրում և նվիրել եմ, հա, ինձ թվում է, երբ որ պատվիրում ես, փորձում ես ու նվիրում ես, դրա ինձ ավելի մեծ գնահատական չի կարող լինի, 0276 արտիկուլով մեր սև ածուխով դիմակը,
շատ լավն է, ինքը բավականին փոքր է տուփը, հա, բայց երկար գնում է։ Շատ երկար է օգտագործում իրան։ Մեր օծանելիքներից մեկը ինձ համար է, մեկը մայրիկիս համար է։ Այս գարունը որոշել եմ դիմավորեմ բամբու օծանելիքով, շատ-շատ եմ սիրում այս օծանելիքը, ուղղակի ինքը աննկարագրելի բույր ունի, երեխեք, թե չէ ես ձեզ կնկարագրեի, բայց չեմ կարողանում նկարագրեմ իր բույրը։ Ինքը ուղղակի շատ անուշ բույր ունի, շատ լավն է, շատ թեթև, ոչ քաղցր, շատ յուրահատուկ բույր ունի, պատվիրեք, կարող եք փորձանմուշը վերցնել, կարծիքներով նաև կիսվել ինձ հետ, ինձ էլ հետաքրքիր կլինի, նույնպես հավանեցիք իրան, թե ոչ։ Այս օծանելիքը մամայիս ամենասիրելի օծանելիքն է, պրոմենադան, ինքը նույնպես քաղցր չի, թեթև, ծովային բույր է, 30-21 կարծիքուն է, վերցրել եմ փոքրը, որովհետև մեծը չկար, բայց ուզում էի մամայիս նվերանեի, դրա համար նախընտրեցի գոնե փոքրը վերցնեմ։ Ուզում, չգիտեմ հիմա ինչքանով իմ կամերան ձեզ ցույց կտամ այս շրտներքի գույնը, ինչքանով ինքը ձեզ կփոխանցի, կարծես թե ինքը իմ մանիկյուրի հետ նույն գույնն է, բայց չէ, չգիտեմ ոնց անեմ, որ ձեզ ավելի լավ երևա իր գույնը, բայց ինքը արտակարգ է, ինքը շատ լավն է։ Այս գույնը ես մատուպի եմ ոնց տեսնում եք, այս գույնը շատ երկար եմ փնտրել ու ոչ մի տեղ այս երանգը ես չեմ կարողացել գտնեմ, և վերջապես ես այն գտա, չեք պատկերացնի ինչ կարեմ հավանել, արտիկուլը նշեմ, գուցե ինձ նման փնտրողներ կան, 44051, անպայման ձեռքիս վրա հետո մի փոքր նմուշ կանեմ, տեսանյութի վերջում կտեղադրեմ, որպեսի ավելի պարզ լինի, հա, նաև ձեր համար, նշեմ իրա առանձնահատկությունը, որ ունի հայելի կողքից, և իրա հարմարավետությունը, և օրիգինալ, այսպես հա, իրա բացելու ձևը, սակայն, շատ հետաքրքիր էր ինձ, ինքը շատ դուր եկավ, նորույթներից չի, բավականին ժամանակ արդեն, որ ինքը կա, բավականին արձագանքներ կան, բայց ուղղակի տենց ես իրան ուշադրություն չէի դարձրել դեռ։ Այսպես, հաջորդը ներկայացնեմ ձեզ մեր դիմափոշին սպորտ շարքից, որը որ ջրակայուն է, հա, ես մի փոքր չէի հասկանում ջրակայուն դիմափոշին ինչով է լավ, բայց սա դարձել է իմ քույրիկի ֆավորիտը, ինքը երկար ժամանակ սպասում էր, միջև այս դիմափոշին կրկին լինի արկա, որ կարողանա ինքը պատվիրի, ու շատ ուրախացա, որ այն արկա է և պատվիրեց, անկեղծ եմ ասում, չեմ հիշում ինքը ունի երանգներ, թե ոչ, բայց իմ հիշելով չուներ երանգ, կարող եք կաբինետում նայել, հա, 63-39, չնայած նրան, որ ինքը չունի հայելի, հա, ինչ-որ մարդկանց համար կարող է դա լինի բացասական կողմ, ինքը չունի հայելի, ինքը չունի սպունք, բայց միևնույնն է, իմ քույրիկը առանց մտածելու իրան պատվիրեց, ու ինքը բավականի երկար ժամանակ էր արդեն սպասում էր հենց կոնկրետ այս դիմափոշին, ասում էր ինքը կարևոր չի, ինքը ինչքան գարժենա, ես պետք է իրան պատվիրեմ։ Հաջորդը ձեզ ներկայացնեմ մեր նորույթներից, մեր դեմքի խնամքը, որը բաղկացած է 3 մասից, 3-ն պատվիրել եմ, անպայման կփորձարկեմ ու արդեն ինքս իմ կարծիքով, հա, ձեզ հետ կկիսվեմ, ընկերությունը մեզ տալիս է հնարավորություն սալոնային պրոցեդուրաները կատարել տանը ու շատ ավելի մատչելի տարբերակով, բայց ոչ պակաս պրոֆեսիոնալ, հա, շատ-շատ եմ ուսումնասիրել, կարծիքները շատ դրական էին, դրա համար որոշեցի պատվիրեմ, և բնականաբար արդեն նշեցի, որ իմ կարծիքով էլ նույնպես կկիսվեմ բոլորի հետ, երբ որ փորձեմ արդեն բնականաբար, և մի նաև նորույթ, ինքը այդքան էլ նորույթ չի, արդեն բավականին ժամանակը մի քանի ամիս է կամ էր ընկերությունում, կամ էր պրոդուկցիայում, ուղղակի ինձ համար առաջին անգամ պատվիրեցի, հիմա չեմ կարողանում բացեմ, որ ձեզ ցույց տամ, մեկ ձեռքով դա այդքան էլ հարմար չի անել, բայց
Ստացվեց։ Մեր բոլոր աղջիկներով, ովքեր որ սիրում են իդեալական դիմահարտարում, հորդորում եմ բոլորիդ պատվիրել այս հրաշք պալետան։ Նշեմ, որ շատ լավն է, սա իր հասա հայլայթերն է։ Չգիտեմ ինչքանով է կամերան ֆիքսում ու փոխանցում, կարծես թե փոխանցում է, հա, փայլը։ Եվ բոլոր բաղադրիչները, բոլոր կոմպոնենտները, որը որ թույլ կտա ձեզ ստեղծել իդեալական դիմահարդարում, հա, կոնտուրինգ, իդեալական ավարտ դիմահարդարման, երևի ավելի ճիշտ, քանի որ այստեղ դիմափոշինը, սկուլպտերներն են, ռումյանը և հայլայթեր։ Անպայման նաև սրա արդյունքով կկիսվեմ, ասեմ, որ օգտագործում եմ այս շարքի դիմափոշին, օգտագործում եմ այս շարքի մատովի շերտներկա։ Երբստե շատ կոհեմ և սա էլ վերցրել եմ, նշեմ, որ VIP առավելություններով շատ ավելի էժան եմ վերցրել, քան ինքը կատալոգում եմ, բայց որ VIP լինել է, այստեղ էլ ինձ օգտակար եղավ և վերցրեցի ավելի մատ չելի, շնորհակալ եմ ընկերությանը նման հնարավորությունների համար։ Վերջում, ամենավերջում ձեզ նշեմ եւս մի կտոր, որը որ ինքը հիմա այստեղ չի ու իրա մասին ես առանձին կխոսեմ առանձին տեսանյութով, տեսանյութի վերջում կդնեմ նկարը, հիմա այսպես մի փոքր իրա մասին պատմեմ, հա, հագուստ մեր նոր կոլեկցիայից, մանուշակագույն, հա, ֆիոլետովի գույնը, կանացի հագուստ, ձեռքերի երկարությունը 3 քառորդ էր, ոնց որ լրիվ երկար չէր, վերցրել եմ մայրիկիս համար, ասեմ, որ շատ հիացած եմ իրանով, ինքը լրիվ արդարացրեց իրան, շատ լավ որակ, շատ լավ կարվածք, հա, շատ լավ ձևով կարված է, մի խոսքով հիանալի է, ես հիացած եմ, շնորհակալ եմ ընկերությանը, առաջիկա առիթների դեպքում մայրիկս անպայման լինելու է այս շորով և ոնց որ մնացած իրա բոլոր շորերը հպարտությամբ նշելու է, որ դա Ֆաբրիկ ընկերության յուրահատուկ հագուստն է, որը որ հաստատ չի տեսնի ոչ մեկի վրա։ Խոսեմ մի փոքր նաև զեղչի կտրոններից, որը որ ես ստացել եմ իմ այս ամբողջ գնումների դիմաց, նշեմ, որ գնումներս 100 բալի էին, ուղղակի ունեմ պատվեր, ավտոպատվեր, որը որ մի փոքր ուշ կգա կհասնի ինձ, այնտեղ ինձ համար հագուստ է, իսկ այս, ինչ որ ես ձեզ ներկայացրեցի, դա 87 բալի պատվեր էր, ինչ ստացա ես 87 բալի պատվերի դիմաց, հա, բացի նրանից, որ ես ունեմ որակյալ ապրանքների տանը, որ օգտվելու եմ որակյալ ապրանքներից, ունեմ որակյալ հագուստ, որը որ մայրիկս հպարտությամբ, ինչպես ասացին, կնշի, ունեմ 87 կլուբային միավորներ, որը որ կարողանամ հետագայում փոխանակել նվերներով, ըստ իմ ցանկության, ինչ որ ուզենամ դա կվերցնեմ, ունեմ նաև զեղչի կտրոններ, տեսնում եք ինչքան շատ են իմ զեղչի կտրոններ, ու այս ամեն ինչը ես չէի ստանա բնականաբար այլ խանութից այս նույն գնումները կատարելով։ Նշեմ, ինչ է զեղչի կտրոնի մեջ մտնում, հա, 50% զեղչի կտրոն, որը որ ես կարող եմ օգտագործել հաջորդ կատալոգի ընթացքում, ամսի 6-ից, ապրիլի 6-ից, մինչև ապրիլի 26-ը ներառյալ։ 50% զեղչի մեջ մտնում են կոսմետիկան, պարֆումերիան և տան խնամքի միջոցները։ 50%-ը ոնց է հաշվարկվում։ Երեխեք, 50%-ը հաշվարկվում է մեր կատալոգի հիմքային, հա, հիմնական սև գնից։ Սա մի հատ միջոցի վրա ցույց տամ, որն է սև գինը։ Տեսեք, յուրաքանչյուր կատալոգ կոնկրետ ապրանքներ ունեն իրանց գինը։ Կոնկրետ սա իր հիմնական գինն է։ Այս կատալոգում կոնկրետ այս ունիվերսալ կրեմը, խոհանոցի և բաղնիքի համար նախատեսված, արժի 229 ռուբլի, իրա հիմնական գինը 300 ռուբլի է, ես կարող եմ այն հաջորդ կատալոգում պատվիրել 50% զեղչով։ Այս կրեմի մասին է, իմ ինչալոց շատ լավն է, ես այն օգտագործում եմ մեր սալոջախը մաքրելու համար խոհանոցում, հա, մեր պլիտան, այսպես ասած, մաքրելու համար։
շատ լավն է։ Դա ինչ վերաբերվում էր սև գնին եւ 50% կուպոններին։ Կատարեք ձեր գնումները բնականաբար ավելի շահավետ, օգտակար ձևով։ Սա 6-րդ կատալոգն է, ոչ այլ, 7-րդ կատալոգն է, իր բազմաթիվ նորույթներով, ակցիաներով։ Շատ-շատ լավն է, ու ասեմ, որ նաեւ շատ լավ նվեր է սպասվում մեր նորեկներին։ Մի փոքր ուշադրություն ուզում եմ դարձնել նաև տոպրակներին, հա, ինչի համար եմ սրանք այսպես դրել։ Տոպրակներ հաճախ ենք գնում, բոլորս է գնում ենք, բոլորս էլ դա պետք է, ու ինձ թվում է ոչ բոլորն են ուշադրություն դարձնում մեր տոպրակներին, մեր ընկերության տոպրակներին։ Դրել էի, որ հատուկ ձեզ նշեի իրանց գները ու չափսերը, որպեսզի տեսնեք ինչ չափսի տոպրակներ, ինչ մաչելի են գալիս։ Վերցրել եմ նրանք, որը որ ինձ է պետք, երեխեք։ Այնտեղ կան տարբեր չափսերի տոպրակներ ու ոչ միայն այս պոլիէթիլենային, հա, կան նաև թղթից տոպրակներ։ Այս անգամ ես վերցրել եմ 3 չափս այս պոլիէթիլենային տոպրակներից եւ հիմա ուզում եմ նաև ձեզ հետ չափսերի ու գների առումով, հա, խոսեմ մի փոքր։ Սա ամենափոքրը չէ, կա ավելի փոքր այս չափսը։ Ուղղակի ինձ այդքան էլ փոքրը պետք չէ, դրա համար չեմ պատկերել։ Սա M չափն է, կոնկրետ սանտիմետրով կա այնտեղ գրված, հա, հիմա ես դա չեմ հիշում։ Ձերքիս ափի, հա, չափը ուզում եմ հասկանաք ինքը ինչ չափսի է։ Բավականին մեծ է, ինքը այնպես չի, որ շատ փոքր է։ Եվ արժի ընդամենը 5 ռուբլի։ Դրամով չեմ կարող ասեմ, երեխեք, որովհետև տենց որ ռուբլով եմ արել պատվերս դրամար։ Այսպես ռուբլով։ Դրամով կարող եք բնականաբար մտնել սա արտիկուլն է 78554, կարող եք մտնել եւ կաբինետում դրամով տեսնել ինչ արժի։ Երկրորդը վերցրել եմ ML չափը, մի փոքր ավելի մեծ, բայց տեսեք մի փոքր ինչքան է, ինքը բավականին մեծ է, բավականին տարողունակ, բավականին ամուր։ Այդ ամրության վրա էլ եմ, հա, ուշադրություն դարձրել պատվիրելիս բնականաբար։ Արտիկուլը 78555, չափսերը գրքին կաբինետում կարող եք նայել։ Եվ ամենամեծ չափը, ինքը մեծ է, լավ մեծ է, սրանց մեծ տոպրակներ էլ ունենք, ինքը արժի ընդամենը 12 ռուբլի։ Իր արտիկուլը 78556, շատ գեղեցիկ, շատ օրիգինալ, չկրկնվող ու տարբերվող։ Մանավանդ եթե դուք գնում եք նվերներ, բնականաբար շատ ավելի գեղեցիկ կնայվի, եթե նվիրեք այս տոպրակներից կամ այլ տոպրակներից, որը որ կլինի նույնպես Faber-Castell ընկերության արտադրանք, հա։ Այսքան է երևի իմ գնումների մասին, աղջիկներ ջան, բոլորի ցանկանում եմ հաճելի գնումներ։ Ուշադրություն դարձրեք բոլոր բաժիններին, օգտվեք ամեն ինչից եւ կատարեք օգտակար գնումներ իօքուտ ձեզ, հարստացնելով կոպիտ ասած ձեզ, ոչ թե ուրիշներին։ Եղեք առողջ, խնամված եւ շնորհակալ եմ ուշադրության համար։ Հատուկ բրենդասերների եւ եվրոպական ստանդարտների տեղ տվողներին տեղեկացնում եմ, որ Glam Team Shark Faber-Castell ընկերության արտադրվում է Իտալիայում։